Ճիշտն ասած, մեր ժողովրդի բոլոր տեսակի ձախողումները, անհաջողությունները ես վերագրում եմ երկու հանգամանքի. Հայկական բնավորության և հայկական հիվանդության հանգամանքին։ Պարզեմ միտքս։ Բնավորությունը մեր այն գլխից երրորդ ուժին վստահելն է։ Միշտ սպասել ենք դարերով, որ ինչ որ մեկը, մի հզոր երկիր, պետք է գա, ազատագրի մեզ, հզորացնի մեզ, հարստացնի մեզ, հետո էլ ղեկը տա մեզ հայ ժողովրդի պանծալի զավակներից մեկին, ու մենք ապրելու ենք երջանիկ, բախտավոր կյանքով։ Դա հնուց է գալիս։ Հզոր էր Պարսկաստանը, մեր արքաները հովանավորություն էին փնտրում Պարսից շահերի մոտ։ Հզորանը մեր Բյուզանդիան, վազ էին տալիս դեպի Բյուզանդիա։ Հետագայում սկսեցինք Ռուսաստանի կամ Եվրոպայի փեշը բռնել, և շատ քիչ անգամներ եղան, որ մենք ապավինեցինք մեր իսկ ուժին։ Դեռ 16-րդ դարում, հարգելի բարեկամներ, Միքայել Կաթողիկոսի հանձնարարությամբ Աբգար թոխատեցին մի փոքրիկ խմբով մեկնեց Հռոմ, որպեսզի հայցի Հռոմի պապի կամ ամենաքիչը Վենետիկի տիրակալների բարեհոգությունը, որ գան փրկեն Հայաստանը։ Հռոմի պապն իհարկե պայման դրեց, որ պետք է ամբողջ հայ ժողովուրդը ընդունի կաթոլիկություն։ Աբգար դպին այնմիջապես համաձայնեց, ինքն ու որդին էլ դարձան կաթոլիկ, բայց Հռոմի պապի մտքով էլ չանցավ գալ ազատագրել Հայաստանը։ Եվ ինչու պետք է նա ազատագրեր, որ ինչու պետք է հանուն ինչ-որ մի ժողովրդի, մի փոքր ժողովրդի գար պատերազմ հայտարարեր հսկա Պարսկաստանի դեմ։ Մեկ դրանց Իսրայել օրին, որ մինչև այսօր էլ հայտնի է իբրև թե հմուտ, մեծ քաղաքագետ, մեծ ռուսասեր, այնինչ շատ միամիտ մի մարդ, գուցեև շատ հավատավոր իր գաղափարների մեջ, ամբողջ Եվրոպան ոտնատակ տվեց, բազմաթիվ դռներ սեզ թակել, խնդրելով թե եկեք, ազատագրեք Հայաստանը և տվեք մեզ։ Նա այդպես ուրեմն շրջեց ամբողջ Եվրոպայում, Գերմանիայում, հանդիպեց Ֆալցի կառավարիչին, մի փոքրիկ երկիր, փոքրիկ իշխանիկ, և նրան ասում էր, թե քո զորքով, իսկ այդ զորքը եղած չեղածը մի ջոկատ էր, գուցե ստվար ջոկատ, արի ու փրկի Հայաստանը։ Պարզում է, որ այդ Ֆալցը պետք է գար, անցներ ամբողջ Կովկասյան լեռներով, իշներ հարավ, կռիվ մղեր օտարազգի զավթիչների դեմ հայերի համար, ազատագրեր Հայաստանը, նվիրեր Հայաստանին ու հետ դառնար կամ հետ չդառնար, ասել մենք ես ձեր թագավորն եմ։ Երկար դեգերումներից հետո վերջապես Իսրայել օրու հայացքը կանգ առավ Ռուսաստանի վրա, նույն ձևով սկսեց Պետրոս առաջինի հետ բանակցություններ անել, նույնիսկ եկան Հայաստանում ժողով գումարեցին, անգեղակոթի ժողովը չեմ ուզում պատմական այդ փաստերի խորխորատները մտնել, ասեմ միայն, որ դա դարձյալ շատ միամիտ քաղաքականություն էր, նույնքան միամիտ, ինչքան վերջերս Սպյուռքահայ մի երիտասարդ Խաչատրյան ազգանունով նվաճել էր աշխարհի ամենաբարձր գագաթ Էվերեստը, ծածանել էր հայկական դրոշը և մամուլու հայտարարել, թե պատրաստ է նաև թուրքական դրոշը ծածանել Էվերեստի վրա, եթե Էրդողանը ընդունի հայոց ցեղասպանությունը։ Տեսակ դու, Էրդողանը խիստ կհուզվեր դրանից, կուզենար, որ իր դրոշը ծածանվեր Էվերեստի վրա, ամիջապես կընդուներ իրենց մեղքը։ Միամիտ հավատավոր հայի խելք, հայկական բնավորություն, որ չգիտես թե ինչու ենք անընդհատ այսպես ձերքներս փրփուրներին գցում, երբ որ մեր ժայռերը ավելի ամուր են և ավելի հպարտ ու հզոր են կանգնած մեր թիկունքին։ Միակ դեպքը, որ մենք կարողացանք քիչ թե շատ քաղաքական դիվիդենդներ շահել և փայլուն կերպով լուծել մեր խնդիրը, դա թաթար մոնղոլների ներխուժման ժամանակ հետում արքայի, Կիլիկիայի հետում արքայի քաղաքական, այսպես ասեմ, քայլներ, երբ որ նա տեսավ, որ արդեն թաթար մոնղոլները մոտեցել են Կիլիկիայի սահմաններին, չթողեց ներս մտնեն, պարզապես գնաց և նրանց խանի հետ պայմանագիր կնքեց, ամիսներ տևեց երկրորդ անգամ պայմանագիր կնքելուց հասնելու համար, մինչև Կարակորում քաղաքը, որպեսզի Մանգուխանի հետ պայմանագիր կնքեր, կնքեց,
ոչ մի թաթար մոնղոլ չհարցակվեց Կիլիկիայի վրա, ավելին թիկուն կանեցին մեզ մուսուլմանական մյուս մամլուկների, Եգիպտոսի մյուս երկրների դեմ մեր պայքարում եւ տևական ժամանակ խաղաղություն ու ծաղկունք տիրեց Հայաստանում։ Սա է միակ երևի թե քաղաքական այն հզոր քայլը, որ կատարել է հայերի կողմից։ Այսօր էլ իհարկե վիճակը նույնն է, անթադ մենք ուզում ենք ապավինել ինչ-որ մեկին։ Մեկ Եվրոպային ենք Հայաստանը զգում, մեկ Ռուսաստանին, մենք մտածում ենք, որ վերջին փրկության օղակը թերևս Պարսկաստանն է, եւ ոչ մի անգամ չենք մտածում, որ գոնե այդ նավարկության, այդ տատանումների մեջ ավելի արժանապատիվ զգանք մեզ, որովհետև ի վերջո աշխարհը քիչ թե շատ փոխվելով հանդերձ, մենք էլ քաղաքակիրթ լինելով հանդերձ պետություն ենք։ Չպետք է կուլ տանք այն վիրավորանքները կամ այն նկրտումները, որոնք սպառնում են մեր ազգային ինքնիշխանությանը և ազգային ապահովությանը։ Կրկնում եմ, դա նաև հնար չունենալուց է, առայժմ թույլ երկիր լինելուց է, բայց փորձը ցույց է տալիս, որ երբ որ հայ մարդը ապավինում ինքն իր ուժին, ապա այնտեղ ապահովված է նաև հաղթանակը։ Ես խոսեցի ոչ միայն հայկական բնավորության մասին սկզբում, այլև հիվանդության, որը դարձյալ մեր դժբախտությունների պատճառն է։ Ես դրանք հիվանդություն եմ կոչում, հարգելի բարեկամներ, որն են դրանք։ Այն, որ մեծախոս ենք, ինքնահավան, անկարգապա, թողներվի, ոչ բոլորն իհարկե, բայց դա դառնում է ազգային հիվանդություն և վիրուսի պես տարածվում է մեզանում։ Դատեցեք ինքներդ, վարորդները որպես կանոն վարելուց մեքենան միմյանց հայհոյում են, որովհետև դիմացինը կարգ է խախտում կամ չի զիջում ճանապարհը, հետո նրանք, այսպես ասած, համքարություն կազմած սկսում են հայհոյել ավտոտեսուչներին, հայհոյում են, որովհետև նրանք ուզում են օրենք պահպանել։ Մյուս կողմից բոլորս խոսում ենք մաքրության մասին և բոլորս էլ շատ անփույթ ենք վերաբերում մեր շրջակայքի հետ։ Կարող ենք անթատ օրինակ բերել, բա ոնց է արտասահմանում մաքուրը, և նույն վարկանին ծխախոտի մնացածը շպրտել մայթի վրա կամ ցելոֆոնը շպրտել մայթի վրա։ Գիտեք, այդ ինչպես է լինում, որ հայ մարդը գնում է արտասահման, սկսում է շատ օրինավոր ապրել, Ռիսչյանին նույնիսկ պատուհանից կոթուկը դուրս գցել մեքենայի, որովհետև գիտի կտու գանվի, Հայաստանում նա իրեն շատ ազատ է զգում, օրենքի դիմաց շատ ազատ է զգում և սանցարձակ։ Այդ վիճակը ինձ հանգեցնում է մի բանի, որ եթե ցիրկում, կրկեսում, կենդանիներ վարժեցնում են, ապա հայն էլ երևի վարժվելու կարիք է զգում, ուրիշտեղ շատ վարժեցնում են նրանք օրինավոր լինելու, մեզանում պարզվում է նրանք ապրում են վայրի կամ վայրենի բարքով։ Մեր հիվանդություններից մեկն էլ լավ բան տեսնելիս բամբասելն է, միմյանց նկատմամբ նախանձը, սկսել է այնպիսի մի վիճակ, որ նախանձը քիչ է մնում մեզ ուտի։ Ահա Վասիկ, հարահրճակ ֆուտբոլիստ Մխիթարյանը Հայաստան է եկել մոդել հաղորդավարի Վիկտորիա Լապիդովայի հետ, ամբողջ համացանցը ողողված է, այսպես ասենք, իբրև թե ներողամիտ բամբասանքով։ Եղբայր, մարդը գուցե և սիրահարված է կամ սիրահարված չէ, և ինչ է պատահել, որ կարող էր այո նրա հետ գալ, իր երկիրը ցույց տալ մանավանդ հեռանալիս, արի ուտես, որ Վիկտորիան շատ հրաշալի բառեր էր գրել Մխիթարյանին, գովերգելով Հայաստանը։ Վերջին շրջանում սկսել ենք բանու գործներից թողած բամբասել Ալիևի կնոջ, որ նա անբարոյական է, յոթ սիրեկան է ունեցել և այն։ Այլ ուրիշ մենք գործ չունենք, մեր թշնամուն մեկ ուրիշ կերպ չենք կարողանում մենք հաղթել, մնացել էր միայն հենց այդ բամբասելը։ Էլ չեմ խոսում այն անհանազանդության մասին, որ մենք շատ հաճախ գրեթե ամեն քալի դրսևորում ենք օրենքի և իշխանությունների դեմ։ Վերջերս շատ հետաքրքիր հարց հարուցեց վարչապետը Զվարթնոցի տաքսիստների վերաբերյալ։ Մենք էլ ենք գնում երբեմն օգտվում Զվարթնոցի ծառայություններից, այո, իհարկե կան այդպիսիք, անթրաշ, ծամոնները բերանին, ծխախոտը բերանին, չստիկներով, մի մուննատ գալով էր սպասարկում են, կարծես մենս եմ իրեն սպասարկում, ոչ թե իրենքից։ Մանավանդ որ մեր քաղաքի օդային, մեր երկրի օդային դարպասներն է
Զվարթնոցը եւ հենց առաջի հայացքից պետք է վերջը տպավորություն թողնի, ոչ միայն մեր վրա, այլև օտար ազգիների։ Եվ ինչ կատարվեց։ Այդ վարորդները այնպես մի ընդվիզում բարձրացրեցին, լրագրողներն էլ այնպիսի մի հրշվանքով սեցին նրանց խոսքերը կրկնել. Նա ով դարավ, որ մեզ բան ասի, հեսա ավելի ճղած շորերով ու մայկեքով են գալու, հլը մի հատ թող այս երկիրը դզի, նոր խոսա։ Ախր այդ երկիրը դզելու համար հենց սկզբից նաև դա է պետք, հարգելի բարեկամներ, ճղած սառոչկա և անթրաշ դեմք չունենալ։ Այս երկիրը դզվում է ոչ միայն նյութապես, այլև բարոյապես, մեր բարոյական նկարագրով։ Եվ ինչքան կարելի է բամբասել ղեկավարներին, հասկացանք, մենք տիրասերը ազգ չենք, միշտ օտարներին են մեզ տիրել, բայց ով ով լորեցիները սախար, եկեք ինչպես ասում են ծուրը նստենք, անկյաս խոսենք, մեր լորվա քաղաքապետերից ամեն մեկը յուրովի շատ լավն է։ Ինչ Ստեփանավան ինձ մենք գող չենք, շատ գող ենք, Ալավերդուց գող չենք, Սպիտակից գող չենք, Թումանյանից գող չենք, Կալինինոյից գող չենք, գող ենք չէ այդ քաղաքապետերից, լավ են աշխատում, ժողովուրդը գոհ է նրանց անձից, մեր մարզպետի պես ուրիշ մարզպետ կարող ենք համեմատել, չենք կարող համեմատել, եկեք անկես խոսենք, ես բոլորովին շահագործություն չհամարենք, բայց արի ուտես, որ երբ որ մեր շահերը չեն համընկնում օրենքի հետ, իշխանական մարդը դառնում է մեր թիրախը։ Իհարկե կան նաև մարդիկ, որոնց պետք է թիրախավորել, օրինակ վերցնենք թեկուս Վանաձորի քաղաքապետը, հրաշալի մարդ, որ ուզում է աշխատել, դեր ձերքը չի հասնում, դեր չի կարողանում, կարծեք թե միանգամից բոլոր հարցերը լուծել, թիրախավորվում է, սկսվում անպատվել։ Եկեք մի քիչ մենք փորձենք օգնել այդ մարդկանց, եկեք մենք էլ մի քիչ մտնենք այդ դրության մեջ, ինչքան կարելի այդ հիվանդությունով տարապելը։ Ինչու եմ այդպես շեշտադրված և գուցե մուգ գույներով ասում, գիտեք, ես նկատեցի, որ մենք եկեղեցի ենք գնում, հակառակորդներով մտնում ենք եկեղեցի, հակառակորդել դուրս են գալիս, եկեղեցին ախր հաշտեցնելու վայր է, եթե մենք ինչ-որ ընդվզումներ ունենք միմյանց դեմ, տարաձայնություններ ունենք, և եթե այնպես պատահամամ մտել ենք եկեղեցի, ապա մեր երկուսի աղոթքը նույն Աստծուն պետք է գոնե ինչ-որ չափով հաշտեցնի, թշնամաբար իրար նայելով մտնում ենք, թշնամաբար իրար նայելով դուրս են գալիս։ Եվ եթե հնարել էր, կգնեինք վրացական այն անեկդոտի օրը, երբ որ մեկը իր փոքրիկ խղճուկ զապարոժեցով վթարի է ենթարկում, և քիչ հետո ավելի շքեղ մեքենայով վթարի է ենթարկում նաև մյուսը, երկուսները սկսում են Աստծուն աղաչել, խնդրել, օրհնել, որ իրենք մի լավ պրծան և օգնի, որ վերանորոգ են իրենց մեքենաները, և հանկարծ շքեղ մեքենայի տերը ետ է դառնում, Զապարոժեցի վարորդին ասում է, լսիր, քո Զապարոժեցն է վթարել, ասում է, հա, հանում է մի այսպես մեծ փաթեթ փող, գնա, ասում է, քո համար նորը գնի, և ասում մի շեղիր ինձնից։ Գալիս է պահ, որ եթե այնքան ենք մենք արդեն բարոյապես, այսպես ասեմ, ցածր նիշի վրա հայտնվել, որ եթե իրապես Աստծուն շեղելու հարկ լիներ, ապա կլինեին մարդիկ, ովքեր զորբայության կամ փողով կստիպեին, թե դու եկեղեցի մի մտի, ես գնում եմ Աստծուն մի շեղիր, իմ աղոթն ասեմ նոր դուրս գամ, սա քրիստոնեաբար չէ, սա քրիստոնեական չէ, քրիստոնեական չասենք, սա բարոյական, մեծ արժեքնող, դավանող մարդկանց վիճակ չէ, որ մենք ենք անում։ Ասում են, մեծ վիպասան Ստեփան Զորյանը մահանալուց ասել է հայ ազգի մասին, ասել է պրիմիտիվ ազգ։ Ինչ որտեղ համաձայն եմ մեծ դասականի հետ, ինչ որտեղ այսպես ասեմ իմ քաղքենի հայն է մեջս արթնանում, թե ախր ինչ ենք պրիմիտիվ, վարպետ, դու այդքան լավ բաներ գրեցիր մեր մասին, փորձեցիր դաստիարակվել, գոնե մի մարդ քո գրածներով չդաստիարակվեց, բայց երբ որ ետ եմ դառնում ու նայում եմ, թե ինչ հայկական բնավորությամբ ենք ապրել դարեր շարունակ, և այդ բնավորությունը դեռ մեր մեջ է, օտարասիրություն, օտարամոլություն, երրորդ ուժին հույս դնել, ինչ հիվանդություններ ունենք մենք մեծամտության, անքարկապահության, մեր երկրում մեր իսկ հարազատ օրենքներին չենթարկվելու, մեր ղեկավարներին չհարգելու, միմյան չսիրելու, ապրելը միմյան չուզելու, վրեժ խնդիր լինելու, այդ հիվանդությանն էլ տեսնելով, քիչ է մնում, այո, ոչ թե որպես վերջին խոսք, այլ ամեն օր ասեմ, ես ինչ պրիմիտիվ ու դատեցեք ինքներդ։